միասին լինենք։ Ես կսպասեմ։ Ինչքան որ պետք լինի, ես կսպասեմ նրան։ Սիամնան գեվի մեքենայով ինչ անում։ Արև է շուվ կրնի է շանում։ Ուգենա ոսի կանություն զանգի շուտ։ Հա, գեվ քո մեքենայով էր ձյաննան։ Բացի դուրը։ Սպանեմ կեզ։ Ես կեզ կսպանեմ։ Սպանեմ է այդ չես անում։ Են ինչ պիտի վաղուց առած լինեի։ Ոնց ես Սպանեցի իր ընտանիքս քանդեցիր հիմա ուզում ես Գևորգին քեզ նվանել չի ստացվի Գևորգի վրա իմնա միշտ իմնա հեղել միշտ թող սրա սպանեմ հանգիստ ապրենք եւ խնդրում եմ թող սպանեմ սա հանգիստ ապրեք քեզի ցիջի եթե գտնեմ քեզ